ԵԱԿՍ-ի միջազգային կազմակերպության շնորհիվ մեր մոտ Տավուշի մարզի Լճկաձոր համայնքում ստեղծվեց մի փոքրիկ կոոպերատիվ։ Կոոպերատիվ ստեղծելու միտքը մեր բոլոր անդամներին էր, 12 կանայք ենք այդտեղ աշխատում։ Ցանկացանք, որ միասին համատեղենք, նաև ստեղծենք մեր բերքը, մեր եկամուտը, համախմբվելով 12 հոգով ավելի շատ եկամուտ կստանանք, ավելի հեշտ կկարողանանք ապրանքը իրացնել և ավելի հեշտությամբ ամեն խնդիրները կարող ենք լուծել։ Հայաստանում պայմանային արտանգության և արտադրության ուրեմն չափանիշը շատ ցածր է։ Հայաստանի բնակության մոտավորապես 40%-ը ապրում են գյուղական վայրերում և այդ 40%-ի համար գյուղատնտեսությունը դառնում է հիմնական զբաղմունք և եկամուտի աղբյուր։ Այսօր գյուղատնտեսության մեջ զբաղված փոքր ֆերմերները չեն կարողանում ապահովել գյուղատնտեսության արտադրության բարձր մակարդակը։ Պայմանավորված գյուղական բնակավայրերում բարձր աղքատության, շուկաներում խնդիրների առկայությամբ, գիտելիքների սակավությամբ, գյուղատնտեսական ծառայությունների ծածր հասանելիության և բնակլիմայական ռիսկերին, որոնք այսօր շատ մեծ տոկոս են կազմում և շատ անգամ բնակլիմայական ոչ բարենպաստ պայմաններով փոքր գյուղացիները կորցնում են մինչև 90% իրենց հիմնական բերքի։ Այն դեպքում, երբ գյուղատնտեսության ֆինանսավորումը կազմում է պետական բյուջեի ընդամենը 2.2%, դա շատ ցածր չափանիշ է։ Հայաստանում գյուղացիական տնտեսությունների մեծամասնություն են կազմում մանր ֆերմերային տնտեսությունները։ Հայաստանում պարենային անվտանգության հիմնական մարտահրավերը պարենի արտադրության ցածր մակարդակն է, որն էլ հանգեցնում է բարձր գների։ Հայաստանում բնակչությունը իր եկամտի 64%-ը ծախսում է սննդի վրա։ Պարենի զգալի մասը արտադրվում է մանր ֆերմերային տնտեսություններում և սա կարևոր գործոն է երկրում պարենային անվտանգության հարցում։ Հայաստանում բավականին մեծ խնդիրն են փոքր ֆերմերները։ Խնդիրը կայանում է նրանում, որ հողակտորները բավականին փոքր են և բնականաբար եկամուտը նույնպես քիչ է լինում։ Կարևոր խնդիր է նաև ռեալիզացիան, որովհետև եթե մենք ունենանք ավելի շատ ապրանք, դա մեծ խնդիր կլինի, լավ կլինի լուծել արտերկիր արտահանման խնդիրը, որը նույնպես մեծ եկամուտ կբերի մեր ֆերմային։ Ինչպես նաև մենք ունենք սուբսիդավորման խնդիր, որը որ եթե հնարավոր է Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարողանա այդ հարցը լուծել, շատ ավելի նպաստավոր կլինի ֆերմերային տնտեսությունների համար։ Օքսվամի պարենային անվտանգության ռազմավարության բարելավման ծրագրի շրջանակներում գյուղատնտեսության նախարարության կողմից համատեղ ծրագրեր են իրականացվել սննդի ապահովության, պարենային անվտանգության, սննդի բավարար մակարդակի ապահովման և սննդի մատչելության ապահովման ուղություններով։ Այդ բաղադրիչները նաև ներկայացված են կայուն գյուղատնտեսության ռազմավարության շրջանակներում, որտեղ մենք էապես ուշադրություն ենք դարձնում բնակլիմայական ռիսկերի, կլիմայի փոփոխության, այլ արտաքին ազդակների մեղման ուղղությամբ, որպեսզի մենք կարողանանք առավել բարենպաստ պայմաններ ստեղծել պարենային անվտանգությունը ապահովելու ուղղությամբ։ Այս ծրագրի շրջանակներում մենք արդեն իրականացրել ենք աշխատանքներ, որպեսզի այն հայեցակարգը և ռազմավարությունը, որը պատրաստվել է նախարարության և Օքսվամի կողմից, նաև արտացոլի գյուղացիների, գյուղացիական տնտեսությունների, ագրոբիզնեսների և ցանկացած կոոպերատիվի խոսքը։ Ծրագրի շրջանակներում իրականացվել են հարցումներ գյուղերում, գյուղացիական տնտեսություններում, որպեսզի մենք հասկանանք, այլ որ առանցքային խնդիրներն են առաջացնում մեր գյուղացիների և ընդհանուր երկրի պարենային անվտանգության մակարդակի բարելավման ուղղությամբ։ Օքսվամի հետ համատեղ նաև ստեղծվել է և գործում է հարթակ, այդ հարթակի շրջանակում մենք նույնպես քննարկում ենք հաճախ սրվող այն հարցերը, որոնք առաջանում են գյուղատնտեսության ոլորտում։ Կառավարելով նոր ռազմավարության հաստատումը, գյուղատնտեսական դաշինքը նամակ ուղերձով դիմել է Հայաստանի Հանրապետության վարչապետին ռազմավարության նոր նախագիծը արագորեն հաստատելու խնդրանքով։ Ծառայող վարչապետ, գյուղատնտեսության ոլորտում ընդգրկված ֆերմերներն և ֆերմերային տնտեսությունները իրենց արտադրությամբ ապահովելով Հայաստանի Հանրապետության
համախարն ներքին արդյունքի գրեթե 22%-ը, այսօր դեռ փորձում են շարունակել իրենց գործունեությունը դժվարին սոցիալական եւ տնտեսական պայմաններում։ Այս նախաձեռնության միացել են նաև գյուղատնտեսական կոոպերատիվների անդամ ֆերմերները, որոնց կողմից ստորագրված խնդիրների ուղերձը հանձնվել է հանրապետության վարչապետին։ Գյուղատնտեսության նոր ռազմավարություն փաստաթղթով մենք ակնկալում ենք, որ աջակցություն կլինի մեր կոոպերատիվներին, այսինքն գյուղնախարարությունը, կառավարությունը կաջակցեն մեզ ավելի ընդլայնել մեր ֆերմերային տնտեսությունը, ինչպես նաև ստեղծել նորանոր շուկաներ։ Առաջին անգամ Oxfam-ը ապահովել է գենդերազգայուն նոր ռազմավարություն, որը մշակվեց գենդերային ուղղորդման եւ գյուղատնտեսական դաշինքի գենդերային աշխատանքային էքսպերտային խումբ ընդգրկվեց։ Դա առաջի փորձն էր երևի հանրապետությունում, երբ մենք փորձեցինք ուղղորդել որևէ սոցիալ-տնտեսական ծրագիր, որովհետև հասկացանք, որ ընդհանուր առմամբ կանանց առաջընթացը կախված է նաև նրանից, թե ինչ չափով են կանանց հիմնախնդիրները արտացոլվում սոցիալ-տնտեսական ծրագրերում։ Այնտեղ մտան բավականին նորարարական մոտեցումներ, այդ թվում եւ բարենային անվտանգության մասով եւ գենդերային կոմպոնենտ ընդ իմաստով, որը մինչ այդ չկար։ Կնոջ գործը բավականին դժվար է եւ հատկապես մեր պայմաններում, բնականաբար ապրելով գյուղում, շատ շատ բաներից մենք հետ ենք մնում եւ վերջերս կանանց միջազգային օրը մարտի 8-ը նշեցինք Oxfam միջազգային կազմակերպության հետ, շատ բարձր մակարդակով, շատ լավ մթնոլորտում եւ գեղագիտական հաճույք ստացանք, եւ ծաղիկներ ստացանք, եւ նվերներ ստացանք, եւ շատ բարձր տրամադրության վերադարձանք, եւ ես կցանկանամ, որ այդպիսի միջոցառումները շատ լինեն, որպեսզի մեր հանրապետությունում կինը միշտ էլ իրեն զգա գնահատված, սիրված եւ իր տեղը միշտ է զգա եւ ընտանիքում, եւ պետությունում, եւ շրջապատում։ Իրական նպատակը մարդն է, իրական նպատակը այն կանայքեն, ովքեր որ կօգտվեն այդ ծրագրերի իրականացումից։ Մենք գրում էինք նրանց մասին, մենք քարոզում էինք իրենց փորձը, մենք փորձում էինք նաև լսելի դարձնել նրանց ձայնը հասարակության ավելի լայն շրջանակների համար։ Մենք պետք է նաև ընդգծենք, որ Հայնային անվտանգության հարցը միայն գյուղատնտեսության նախարարության խնդիրը չէ, այլև նաև կան մի շարք պետական կառույցներ, որոնք զբաղվում են հայնային անվտանգության ապահովման հարցերով։ Այսպիսով նաև Oxfam-ի ձևաչափը մեզ հնարավորություն է տվել, որ մենք ավելի արդյունավետ այլ պետական մարմինների առողջապահության, բնապահպանության, մի շարք այլ մարմինների հետ համատեղ աշխատենք, որպեսզի ռազմավարությունը լինի բազմաբովանդակ եւ բազմակողմանի։ Սնուցումը մարմնի սննդային պահանջին համապատասխան սննդի ընդունումն է։ Առողջ սնուցումը համարժեք լավ հավասարակշռված սննդակարգն է պարբերական ֆիզիկական ակտիվության հետ միասին։ Միկրո և մակրո տարրերի պակասով պայմանավորված վատ սնուցումը կարող է հանգեցնել դիմադրողականության անկմանը, հիվանդությունների ռիսկի մեծացմանը, ֆիզիկական և մտավոր զարգացման թուլացմանը և արտադրողականության նվազմանը։ 2014 թվականին բնակչության 60.2%-ը սպառում էր օրական 2100 կիլոկալորիայից պակաս սնունդ, իշդեր բնակչության 15%-ի օրական սննդակարգի 70%-ը բաղկացած է հացից եւ կարտոֆիլից։ 2010 թվականին ժողովրդագրական եւ առողջության հետազոտության համաձայն միջև 5 տարեկան երեխաների 19%-ը թերաճ է, 8%-ը ծայրահեղ թերաճ։ Երեխաների թերաճության ամենաբարձր տոկոսը գրանցվել է Սյունիքում, 37%։ Հայաստանում ոչ վարակիչ հիվանդությունների ցուցանիշը շարունակում է աճել։ Այսպիսի հիվանդությունները մինչև 5 տարեկան երեխաների եւ 15-ից 49 տարեկան անձանց մոտ մեծապես պայմանավորված են անառողջ սնուցմամբ եւ օդի աղտոտվածությամբ։ Սնուցման եւ հատկապես երեխաների սնուցման քաղաքականությունը եւ ռազմավարություններն ունեն վերահսկողության եւ մշտադիտարկման թույլ մեխանիզմներ։ Առողջ սնուցումը եւ առողջ ապրելակերպը բնակչության մեծ խնդիրներից է։ Այդ նպատակով նախատեսում ենք մի շարք իրազեկման միջոցառումներ հասարակության խոցելի խմբերում, հատկապես դպրոցահասակ երեխաների շրջանում։
Մենք ծորագրեցինք հուշագիր առողջապահության նախարարության, Save the Children կազմակերպության եւ Oxfam Հայաստանյան գրասենյակի միջև համագործակցության վերաբերյալ։ Հուշագրի հիմնական նպատակները ուժեղացված համագործակցություն ստեղծելն է եւ դեռահասների առողջ ապրելակերպի ձևավորման հետ կապված խնդիրների լուծումը համատեղ ջանքերով։ Սա շատ կարեւոր է մեզ համար, որովհետեւ առողջապահության նախարարությունը որպես պետական կարգավորող, պետական կառույց, քաղաքականություն մշակող մարմին ինքը իհարկե ունի իր մոտեցումները, իր որոշումները պետական քաղաքականության ուղղությունների վերաբերյալ, բայց դրա իրականացման ժամանակ շատ կարևոր է հասարակական, քաղաքացիական հասարակության մասնակցությունը այս գործընթացներին, անթադ մոնիտորինգի իրականացման, հետազոտությունների իրականացման, դրանք տարածման, փորձի ուսումնասիրության եւ իհարկե դա ամեն ինչ պետք է տեղի ունենա համատեղ ջանքերով առողջապահության նախարարության հետ միասին, մոր եւ մանկան դաշինքի եւ Oxfam կազմակերպության հայաստանյան գրասենյակի հետ համատեղ։ Ծրագրի շրջանակներում այս հուշագիրը նպաստում է ավելի սերտ համագործակցություն ստեղծել պետական կառույցների, հատկապես առողջապահության նախարարության եւ մոր եւ մանկան դաշինքի միջեւ, որպեսզի մենք կարողանանք համախմբել մեր բոլոր ռեսուրսները եւ ջանքերը նպաստելու առողջ ապրելակերպին ուղղված ծրագրերի իրականացմանը, ինչպես նաեւ հիմք ստեղծել, որպեսզի հնարավոր լինի քաղաքացիական հասարակությանը ներգրավելու նաեւ ռազմավարության, ծնուցման ռազմավարության մոնիտորինգի մշտադիտարկման մեջ։ Երեխեք, արդին արեն, տարոն, եկեք հաց ուտելու։ Մենք ապրում ենք Տավուշի մարզի Լճկաձոր համայնքում, ես 3 երեխաներ ունեմ։ Տղաս 11 տարեկան է, աղջիկներս 8 տարեկան են։ Երեխաներիս նախընտրում եմ ուտեցնել էկոլոգիապես մաքուր սնունդ, եթե իհարկե դա հնարավոր է։ Ես ինքս դպրոցում եմ աշխատում, ուսուցչուհի եմ եւ շատ լավ եմ գիտակցում առողջ սննդի կարեւորությունը։ Բայց ցավոք սրտի մեր մոտ շատ-շատերը չեն գիտակցում այդ խնդիրը, բացի դրանից չունեն հնարավորություն, որ գնեն առողջ սնունդ եւ իրենց երեխաները սնվեն առողջ եւ մեծանան առողջ։ Oxfam միջազգային կազմակերպության աջակցությամբ մենք մեր դպրոցում անցկացրեցինք առողջ լանչ միջոցառումը, որը Վիկտորինայի ձևով անցկացվեց։ Իմ նպատակն էր, ինչպես նաև իմ գործընկերների նպատակն էր, մեր մատաղ սերնդին բացատրել, թե որն է առողջ սնունդը։ Բացի դրանից տրված էին մթերքներ եւ երեխաները պետք է կարողանային ընտրել, թե որ մթերքն է առողջարար, որն է ոչ առողջարար եւ ինչու հենց դա ընտրեցին։ Բավականին հետաքրքիր անցավ եւ ինձ թվում է դա երեխաները դեռ երկար կհիշեն ու կկիրառան իրենց կյանքում։